Մարդս վերադառնում ա։ Մարդասպանների խանութը երկրորդ սեզոնը վերադառնում է էկրաններին, եթե նայել եք առաջին սեզոնը, կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Սա կատարյալ մարտաֆիլմ է, այնպիսի կռվի տեսարաններով, այնպիսի զենքերով, այնպիսի հրաշալի դերասանական կազմով ու դերասանական վարպետությամբ, որ ուղղակի ամբողջ աշխարհը ցնցել է։ Disney-ի այս դորաման կորեական շատ տարածված է եւ այնքան լավն էր, որ պնդեցին մարդիկ, որ երկրորդ սեզոնն էլ լինի, դե իսկ մեր Լի Դոնուկը, իմ հրաշագեղ դերասանը, ամենասիրելի, վերադառնում է էկրաններին, այս անգամ Ասիայի բոլոր մարդասպանները ուժեղ, Ճապոնիա, Չինաստան, այնտեղ Թայլանդ, տարբեր տեղերից հավաքվում են, որպեսզի մարդասպանների խանութի եւ Բաբելոնի միջեւ տեղի ունենա այդ կռիվը եւ թե արդյունքում ով կհաղթի։ Այնպիսի զենքեր են կիրառվում, որ ամբողջ աշխարհում, չգիտեմ, կյանքում չենք տեսել, նույնիսկ ֆիլմերում։ Միանշանակ սպասում եմ երկրորդ սեզոնին։ Չգիտեմ, ինձ թվում է, որ սրանից ավելի լավ դորամա այս ժանրում նկարահանված այս պահին ես դեռ չեմ տեսել։ Դուք ի՞նչ կասեք։